Բարի օր ձեզ, հարգելի հայեր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Իմ մոտ փառք Աստծո ամեն ինչ նորմալ, շատ երկար եւ ծանր աշխատանքային օր եմ ունեցել, աշխատանքային օրը դեռ չի վերջացել, կվերջան այսօր երեկոյան ժամը 9-ին, բայց հիմա մի կես ժամ 45 րոպե ժամանակ, որպեսզի իրար հետ շփվենք եւ հաղորդում եմ այսօր մի քիչ երկու կողմանի, հա։ Մի մասով ուզում եմ ձեզ ներկայացնել մի հայ երիտասարդի, որը Խրոնինգեն նահանգում է բնակվում եւ արարողության առումով կառուցողական, այն որ ասում է արվեստի բնագավառում շատ ուժեղ առաջընթաց ունի եւ մեր համար նույնպես իմ երկիր կազմակերպության համար, այն կազմակերպությունը, որը ստեղծվել է Սփյուռքի համար եւ նաեւ Հայաստանի համար, փորձում է ինչ որ շատ հետաքրքիր եւ լավ բաներ ունի։ Մյուս մասը հաղորդման մի փոքր կխոսամ աշխարհում փոփոխությունների մասին, որը ոչ ուղիղ, բայց ոչ ուղիղ ձևով կապ ունի Հայաստանի հետ, եւ այսպիսով փորձենք հետաքրքիր եթեր ստեղծենք։ Բերեք մի անգամից ես տեսնում եմ Արենը ներկայան, Արեն Նագուլյան, ես կմիացնեմ Արենին, Արենը ինքը կներկայացնի իրեն եւ կներկայացնի այն պրոյեկտը, որ պրոյեկտները, որը նա պատրաստել է այստեղ Հոլանդիայում, իհարկե հայկական հոտով համով եւ հիմնականում Հայաստանի համար։ Արեն ջան, հիմա տեսնեմ, եթե հնարավորություն տա Facebook-ը միացնեմ քեզ։ Հայտը ուղարկեցի, ասում եմ ընդունիր հայտը։ Հեռախոսը Արեն ջան հորիզոնտալ պահիր։ Ողջույն Էդի ջան, բարև։ Ո՞նց ես, դու ինձ լավ լսում ես։ Ես քեզ լավ լսում եմ, ողջույն, ո՞նց ես։ Լավ Արեն ջան, ես լավ եմ։ Ահա, ուրախ եմ, որ նախ քեզ շնորհակալություն Էդվին ջան, որ հնարավորություն ընձեռնեցիր միանալու քո եթերին, ներկայացնելու իմ ծրագիրը օրացույցի հատկապես։ Նախ քո դիտորդներից շատերին չեն ճանաչի, կարծեմ ճիշտ կլինի, որ նախ առաջինը ներկայանամ, ինձ սկսել է։ Անունս Արեն Նագուլյան է, բնակվում եմ Վինսխոտեն քաղաքում, ինչպես Էդվին ասաց, նույն մարզում, Խրոնինգենի մարզում։ Դա Խրոնինգեն քաղաքից ոչ այդքան հեռու է գտնվում։ Մասնագիտությամբ դիզայներ եմ, գրաֆիկ, չնայած որ ուսանող եմ, ավարտական տարում եմ գտնվում եւ նպատակ ունեմ ուսումս բարձրական ուսումնական հասցում, այսինքն բուհում շարունակել, բայց այդ ընթացքում ես զբաղված եմ նաեւ իմ մասնագիտական ուղղությամբ գումար վաստակել, այսինքն մատուցում եմ ծառայություններ սոցիալական հարթակների միջոցով, Facebook եւ Instagram-ով կարող եք ինձ գտնել որպես Արեն Նագուլյան Design։ Այնտեղ գտնեք նաեւ այնպիսի աշխատանքներ, որոնք ես կատարել եմ իմ ազատ ժամանակման ընթացքում, որը նվիրված է Հայաստանին եւ հայ ժողովրդին։ Դրանք ֆիկտիվ, այսինքն իմպրովիզներ են, այսպես ասեմ, որը ցավոք սրտի իրականություն չեմ կարող դարձնել, բայց այդ աշխատանքների միջոցով ես ներկայացնում եմ իմ տեսակետը եւ ինչ արդիական կլինի Հայաստանի համար այս ժամանակներում։ Շնորհակալ եմ Արեն ջան, հիշեցնեմ ձեզ ժողովրդին, որ մի քանի ժամանակ առաջ հայտարարել էի, որ տարբեր տեղերում, տարբեր քաղաքներում, հիմնականում այդ քաղաքի կամ բնակավայրի բնակիչ հայ բնակիչների կողմից նամակներ էր հղվել քաղաքապետարանին, որպեսզի նրանք ընդունեն Արցախի անկախության հարցը եւ իհարկե բարձրաձայնեն Հայաստան ներխուժած քոչվորների, Ադրբեջանի ոչ ռագորցությունների մասին, եւ Արենը այդ մեր հայրենակիցներից մեկն է, ով նամակ էր գրել քաղաքապետարանին, եւ քաղաքապետը Վիսխոտեն քաղաքի ընդունեց Արենին, ես եմ ընդդեմ միացնել եւ առաջընթաց կա։ Արենը
Ոչ միայն դիզայներա, այլ շատ հայրենասեր, հայրենակից, որը սխալցանում է հայաստանի համար, համար մասին։ Ուրեմն Արման ջան, դու օրացույցներ ես սարքել, ես օրացույցի օրինակը արդեն ստացել եմ Ժողովրդյան, սա մի հատ հրաշալի օրացույց է Հայաստանում, ուրեմն հայկական, ասենց ասեմ, եկեղեցիներով, հայկական տոներով, նկարներով շատ հետաքրքիր օրացույց, խնդրում եմ Արման ջան, պատմի ոնց ստացվեց այս օրացույցը եւ ինչ է նշանակելու այս օրացույցը մեր համար 2023 թվականին։ Շատ բարի, ես ներկայացնեմ նախ այդ նույն օրացույցից 2022 թվականի համար, կտեսնենք նաև Edwin-ի յետևում կախված, սա այս տարվան է, այո։ Սա 23 թվականին ես պատրաստել եի դեռ ամառային արձակուրդներին, եւ եթե չեմ սխալվում, հոկտեմբեր թե սեպտեմբեր արդեն պատրաստ են։ Ուրեմն ինքը հայկական եկեղեցական օրացույց է, հայալեզու, հայ առաքելական եկեղեցու տոներով եւ ոչ միայն հայ առաքելական եկեղեցու տոներով, այլեւ հայ ազգին, Հայաստանի վերաբերյալ տոներով եւ հիշատակի օրերով։ Հիմա ես բացեմ առաջին էջը հունվար ամիսը, որ դուք մոտավորապես պատկերացում ունենաք, թե ինքը իրենից ինչ է ներկայացնում։ Ահա, օրինակի համար սա հունվար ամիսն է, տեսնում ենք, այն արված է հայկական ոճով, այսինքն այն մասը, որտեղ գրված են ամսաթվերը, այս սպիտակ ֆոնը արված է եկեղեցու տեսքով։ Հոսես մեկ հայ առաքելական, այսինքն իր գմբեթով, իր զանգակատնով եւ հետեւը նկար, այսինքն ամսվա գլխավոր տոնը հենց սուրբ ծնունդն է։ Բնականաբար վերևը այնտեղ կա Աստվածաշնչյան խոսք հայերեն լեզվով, գրապարա նշեմ, որը վերաբերում է Սուրբ Ծնունդին։ Հիմա ես կարդամ այդ օղը Ղուկաս առաջին 31-րդ համարից 32-րդ համար։ Եվ ահա դու կհղիանաս եւ կծնես մի որդի ու նրա անունը Հիսուս կդնես, նա մեծ կլինի եւ բարձյալ որդի կոչվի։ Սա վերաբերում է Սուրբ Ծնունդին։ Տարերը, այսինքն ինիցիալը, առաջին տարը ամսվա մեծատարով եւ արված է հայկական զարդատարով, այս տվյալ դեպքում թռչնատարով։ Եթե ում կտեսնեք, դե հնարավորինս փորձել եմ, որ յետևի ֆոնի վրա, այսինքն այդ պատկերը, որը կա, փորձել եմ հնարավորինս համապատասխանեցնել ամսվա տոնի կամ ամսվա հետ կապ ունեցող, այսինքն ինչպես են ասում, որ ամսվա հետ կապ ունեն, այսինքն Սուրբ Ծնունդի հետ, մնացած ամիսներն էլ նույնպես։ Տակը տեսնում ենք, ասենք, հա, Հիսուս եւ թե Հովսեփը, եթե չեմ տեսնում, լավ չի երևաց ես մոտ։ Բարձր Արեն ջան, իր որդուն գրկած, այսինքն Հիսուսին։ Արեն ջան, ես տեսնում եմ, որ ամսվա օրերի մոտ, որոշ օրերի մոտ ինչ-որ նշաններ կան, դա նշանակում է, որ այդ օրը հատուկ օր է, տոնական օր է, եւ օրացույցի վերջում բոլոր այդ տոները, բոլոր կարևոր օրերը մանրամասը դու ցեղ նշում ես։ Շատ կարևոր է, որովհետեւ բաներ կա, ես էլ չգիտեի, ասենք թե երբ է, ոնց է, շատ հետաքրքիր է։ Ու Ժորժ ջան, հա, խնդրեմ, Արեն ջան, հա, ամսվա ասենք տոնը, օրինակ Սուրբ Ծնունդ, այստեղ գրել եմ Սուրբ Ծնունդ եւ Աստվածահայտնություն, դա ամսի 6-ին է, որը վերաբերվում է ասենք այդ ամսվա գլխավոր տոնին, այն ոսկե գույնով է նշված, թող մարդիկ դա իմանան։ Իսկ ամսի 28-ը, ոնց տեսնում եք, բաց կապույտ է երրագույնով, տոնացույցում կարող եք գտնել դա ինչ տոն է, հիմա ես դա ես նույնպես ցույց կտամ, ամեն ամիս իր գույն ունի, ասեմ նախորդ, այնպես որ հեշտ է գտնել, ճիշտ է, հերթականությամբ բնականաբար նշված է, բայց գույներով իրարից տարանջատված է։ Ամսի 28-ը բանակի օրն է, այստեղ ճիշտ է հակառակ երևում, բայց կտեսնեք, նույնն էլ փետր ամսի 14-ը տիարը ընդառաջ եւ մեծ պատի սկիզբը, այսպես մինչեւ դեկտեմբեր օրը, այսինքն կա հաջորդ էջը, մինչեւ դեկտեմբեր գնում է այսպես, ու նույն ոնց տեսնում եք, զարդարված հայկական զարդանախշերով, որը հիմնականում քանդակում են շենքերի, եկեղեցիների եւ խաշքարերի վրա։
էջեք ֆարմացիկ կներեք։ Լավ, հաջորդ դեր քետերվարն է եւ նույն նպատակն, նույն ձևով դիարն քարաչի վերաբերող խոսք լուսանկար փետրվարը էլ նույնպես թրշնատար, այսինքն զարդատար ու քանի որ գլխավոր տոնը դիարն ընթարաչն է, ես այն նշել եմ ոսկե գույնով, չնայած որ ամսի 20-ը մեծ պարտքի սկիզբն է եւ 21-ը հայոց այբուբենի տոնը, գրերի տոնը, եթե չեմ սխալվում, այն հատուկ իր անվանումն ունի, հիմա ես գտնեմ եւ կասեմ ձեզ։ Արոն ջան, այդ սա պարզա, մի փոքր էլ վեր բաներ կա, մի ասա, որ ժողովուրդը իրանք, այն որ ասում է սյուրպրայզ, սյուրպրայզ լինի, որ եթե օրացույցի եւ ունենում են, նրանք էլ կարողանա բաներ տեսնել։ Վերջի էջում իմ համար շատ հետաքրքիր եւ հաճելի ժողովուրդը վերջի էջում բարեկեցիկ կյանք անհոգ ապագա, դա իմ երկիր կազմակերպության իհարկե կարգախոսն է, եւ այստեղ մի փոքր առանց նույնիսկ բացատրելը, թե ինչ է նշանակում իմ երկիր կազմակերպությունը, շատ ուրախ եմ, շնորհակալ եմ Արոն ջան, որ ընդգրկել ես կոմերացույցի մեջ նույնպես տվյալները եւ այլն եւ այլն։ Հիմա մի հատ հետաքրքիր հարց, Արոն ջան, սա շատ հետաքրքիր օրացույց է, շատ լավ է, ես ունեմ այն, բայց պատկերացնում եմ, որ շատ իմ ընկերներից եւ մեր հետեւողներից կցանկանան օրացույցը ձեռք բերել, ի՞նչ կարող են ձեռք բերեն եւ որոնք են պայմաններ, խնդրեմ։ Եթե ցանկանում են ձեռք բերել, կարող են ինձ դիմել անձնական համակով, ոնց Էդվինը ինչպես ցույց տվեց, այստեղ գտնեք իմ տվյալները, կարող եք իմ email-ին գրել arenagulyan.design@gmail.com, shnip@gmail.com, կամ կարող եք նաև իմ Instagram-ի կամ Facebook-յան էջին գրել, եթե հարցեր ունեք նաև անշուշտ դրա համար, կարող եք գրել եւ ասում եք քանի հատ եք ուզում, հատը 20 եվրո է, սա շեշտ է, այսինքն դրամը մոտավորապես 10,000 դրամ, եթե չեմ սխալվում։ Հա, մոտավորապես։ Արոն ջան, եթե մարդիկ ուրեմն ցանկանան, որ ստանան սա, կապի մեջ դուրս կգան քո հետ, երևի ամենահարմարը հետևողները, ամենահարմարը նաև Facebook-ով քեզ նամակերեն, եւ դու կբա։ Այո, ես իմ էջը այսպես գրած է, Արինագուլյան գծիկ դիզայն, դա իմ մասնագիտական էջն, նաև տեսնեք այլ իմ աշխատանքները կատարած, բայց դուք նախ առանձին նամակով ինձ դիմում եք ու ասում եք քանի հատ եք ուզում, ու դրա ու եւ ուղարկում եք ձեր անուն, ազգանունը, email address-ը, այսինքն էլեկտրոնային փոստի հասցեն, եւ ձեր հասցեն, տան հասցեն, տվյալներ մի խոսքով հասկացակ, ոնց որ միշտ հարկավոր է, երբ ուղարկում ես նամակ կամ ծանրոց, անուն, ազգանուն, տան հասցե, իր երկրով, իր postcode-ով եւ email address ու քանակը քանի հատ եք ուզում։ Եթե իսկ ինչ վերաբերում է վճարմանը, եթե բնակում եք Նիդերլանդներում կամ Բելգիայում, եթե չեմ սխալվում, Բելգիայում էլ տիկին հասանելի է, տիկեո, ես ձեզ տիկի կուղարկեմ, եթե Նիդերլանդների կամ Բելգիայի քաղաքացի եք, կամ ավելի ճիշտ ապրում եք այնտեղ, տենց ասեմ։ Մարդիկ, ովքեր քո հետ կապի մեջ դուրս կգան, կպայմանավորվես, Արոն ջան, ոնց կանես, ոնց կամեք, դա արդեն երկրորդական է, կարևորը, եթե ցանկանում են ստանան օրացույցը, կապի մեջ դուրս կգան քո հետ։ Շնորհակալ եմ օրացույցի համար, բացատրության համար, Արոն ջան, նշեմ, որ օրացույցի գումարը, որը վճարվելու է, մի մասը Արենը տրամադրելու է իմ երկիր կազմակերպությանը, որը կուղվի հայկական գործունեությանը։ Եթե ցույց տաս Էդվին ջան, հետևի գրվածքը այս տեքստը կարդամ, եթե ժամանակ ունես եւ ցանկություն կա։ Եթե կարևոր է, համարում խնդրեմ։ Թող կարդան, որ մարդիկ ավելի լավ պատկերացում ունենան, էլի։ Օրացույցի այս նախաձեռնությունը սատարելու է իմ երկիր հիմնադրամի ծրագրերի իրականացմանը։ Իմ երկիր հիմնադրամի առաքելությունն է խթանել սոցիալ-տնտեսական զարգացումը Հայաստանում եւ Արցախում, ամրապնդելով կապը Հայաստանի եւ Սփյուռքի միջեւ։ Հիմնադրամը նաեւ նպատակ ունի կազմակերպել ծրագրեր, միջոցառումներ Եվրոպայում, գովազդել Հայաստանը եւ հայկական մշակույթը, այսինքն ռոպագանդել մեր մասին։ Նաեւ ցանկանում է նպաստել Հայաստանում եւ Արցախում բնակիչների սոցիալ-տնտեսական զարգացումը, կրթությունը, բնակարանաշինությունը, գյուղատնտեսության, շրջակա միջավայրի բնության, թափոների վերամշակման եւ ֆինանսավորման ծրագրերի մշակման եւ ֆինանսավորման։
Բացի այդ, իմ երկիրը կաջակցի արկա սոցիալական կազմակերպություններին։ Դիտարկվող գործողությունները ներառում են օրինակ հետազոտություններ, տեղական զբաղվածության ստեղծում և զարգացում, ունեցվածքների պահպանում, ընդլայնում և սոցիալական կապիտալի փոխանակում։ Շեշտը դրվում է կենսաբազմանության կներեք, պահպանման և սոցիալ-տնտեսական զարգացման վրա։ Նիդերլանդներում և Եվրոպայում Իմ երկիր հիմնադրամը գործում է որպես կապող օղակ Հայաստանի և Նիդերլանդների Եվրոպայի միջև։ Սրա առանցքում հայկական մշակութային ժառանգության փոխանակումն ու դրա պահպանումն է։ Հուսով եմ այսքանով փորձեցի հնարավորինս պարզ կարդալ, հուսամարդիկ հասկանան, իսկ ովքեր չեն հասկանա, խնդրեմ www.imyerkir.com-ով, դա Իմ երկիր կազմակերպության կայքն է, կարող եք այնտեղ մնացած տեղեկությունները գտնել։ Ցավոք սրտի անգլերեն, ովքեր անգլերեն չգիտեն, կարող են copy paste անել, այսինքն պատճենել եւ կրծնել Google թարգմանիչում, translate-ում եւ թարգմանել։ Ցավոք սրտի Իմ երկիր հիմնադրամի PayPal-ը չի աշխատում, այնտեղ կգտնեք donate button, այսինքն հանգանակման կոճակ, բայց դա չի գործում, ցավում եմ, ես եւ Էդվինը դեռ այդ հարցով պետք է զբաղվենք, ինչպես անենք, որ մարդիկ կարողանան հանգանակել Իմ երկիր կազմակերպությանը, բայց մնացած տեղեկությունների համար այլ մասերով, մանրամասներով կարող եք տեղեկանալ կայքում, կամ եթե հարցեր ունեն կարող եք ուղղել Էդվինին, ինչպես ցանկանաք։ Նշեմ, որ Ժորժ ջան, Արենը ծնվել է Հոլանդիայում, երբեք Հայաստանում չի եղել, ցավոք սրտի պլանավորում ենք, եւ որ ասում եմ, փորձում եմ Արենին, կփորձենք միասին նորից Հայաստան այցելեն, եւ որ ասում եմ, մի տնից չենք, մի հալից ենք, ես էլ եմ ես վերջերս գնացել, բայց շնորհակալություն քեզ, մայրիկիդ, որ հայերեն խոսում ես, հայերեն կարդում, գրում ես, շատ մայրիկիդ շատ շնորհակալ, անչափ նրա շնորհիվ է, ինչ կա, նախ թարգ ասում, որ այդպիսի մայր է ինձ պարգևել, որ նա է իմ մայրը, եւ երկրորդ շնորհակալ եմ անչափ իմ մայրիկին, ով ինձ սովորեցրել է հայոց լեզուն, չեմ ձուլվել, ամենակարևորը, բայց ամենակարևորը, Ժողովուրդ ջան, որ ուզեմ նշեմ, ինձանից շատ ավելի հայրենասեր մարդիկ կան, շատ ավելի, շատ, որոնցից մեկն է Էդվինը, ես էլ իմ ոնց են ասում, հնարավորությունների սահմաններին փորձեմ հնարավորինս անել Հայաստանի և Արցախի համար, թե դիվանագիտականորեն, իհարկե դիվանագետ չեմ, մասնագետ չեմ, թե իմ դիզայնի աշխատանքներով, կարող եք նաև մի երկու հատակ նաև շատ հետաքրքիր գործեր եմ կատարել, որը կուզեի ձեզ հետ կիսվել, հիմա իհարկե դրանք ցույց չեմ տա, շատ չեմ մանրամասնին, բայց իմ էջում կարող եք գտնել զինանշանը, Էդվինը տեսել է դա, դե վերջերս տեսանք, հա, որ քննադատվում էր զինանշանը, և մարդիկ տարբեր օրինակներ են ներկայացնում, ինչպես պետք է լինի հայկական զինանշանը, Հայաստանի Հանրապետության, այդ թվում և ես իմ տարբերակն եմ պատրաստել և ներկայացրել, իմ տարերով, իմ, ինչ են ասում, իմ տեսակետներով, իմ ստեղծած խորհրդանիշերով, լրիվ այլ հայեցակարգ, նաև իր հետ պատրաստել եմ գրքույկ, այսինքն որտեղ բացատրվում է զինանշանը մասարմաս, թե ինչ է ներկայացնում և իրանից ինչ է ներկայացնում, ինչ է խորհրդանշանը, ամեն մի տարը, դա մեկ, ես Էդվին խնդրեմ, եթե խնդիր չի, կկիսվի այդ նյութով, այդ զինանշանով և այդ գրքուկով, լինքը կարող եք կտացնել վրեն, սեղ մեր լինքի վրեն, և PDF ֆայլ կբացի, որտեղ կարող եք մանրամասները զինանշանի մասով կարդալ, գրքի անունը է Արեն Ագուլյան, զինանշանի ինքնությունը, և երկրորդը տրանսպորտը, տրանսպորտի պահով ես ֆիկտիվ այսպես մի համակարգ եմ ստեղծել, ԵՏԸ, այսինքն Երևանի տրանսպորտային ընկերություն, որտեղ մարդիկ կարող են պատկերացում ունենալ, թե ինչպիսին կլինի զարգացած Երևանի կամ Հայաստանի տրանսպորտ, ինչպիսին պետք է լինի, որ արդի լինի 21-րդ դարի չափանիշների, այնտեղ կգտնեք հավելվածը, ավտոբուսի դիզայնը, ավտոբուսի կանգարը և մանրամասները, շատ մանրամասները, Էդվինը, որ կիսվի, եթե խնդիր չի,
եւ դուք կտեսնեք հարցերի դեպքում կարող եք ինձ դիմել դերևս այսքանը Edvijan նորից քեզ շնորհակալություն անչափ որ ինձ ժամանակ ես տրամադրել եւ նաեւ տրամադրել ես եթերը ինձ որ ներկայացնեմ իմ ծրագրերը իմ աշխատանքները նաեւ խորհուրդ կտամ Edvijan քեզ հայտնի բլոգերներին քեզ հետեւ որ ես կապ ունես այսինքն Մերի Տոմոյանը կլինի Գնել Սարսյանը Ռոման Բաղդասարյանը եթե սա նայեն նրանք էլ կիսվեն թե օրացույցով թե այդ հայեցակարգերը որը ես պատրաստել եմ թող համ դա ինձ է օգուտ համ առավել եւս մեր երկրին եւ իմ երկիր կազմակերպությանը օրացույցի բարօրեմ ես դա ասում որտեւ ժողովուրդ ջան իրոք անկեղծ ասեմ մի խնդրանք անպայման գնեք սա իմ անձնական շահը չի միայն այսինքն նաեւ հայաստանի բարեկեցության համար է այս ամենը արվում ամենակարևոր եւ առաջնային նպատակը փուչ գովեսները բա շատ սիրուն է, ինչ լավն է, ինչ հրաշք դրա այդ խոսքերը իհարկե շատ ոգեշնչում են ինձ, բայց ոչ իմ երկրին օգուտ կտաս, ոչ ինձ։ Բարձրացեմ Էդվին Ալբերտից հետ համաձայնես, գովեսներով ոչինչ ոչինչ չենք հասնի, կարևորը այն է, որ օրացույցները վաճառվեն եւ այդ անհրաժեշտ գումարի մի մասը հանգանակի իմ եկի կազմակերպությանը Արան ջան շնորհակալ եմ ժամանակից համար շնորհակալ եմ ներկայացնելու համար նմանապես շնորհակալ եմ մի փոքր ձեզ զանձրացրեցի ձեզ հետաքրքրեց ես ձեզ եմ շնորհակալ որ լսեցին ինձ Արան ջան մի Բարքյան մի փոքր փոքր բացատրություն ուրեմն Արենը տարբեր թեմաներով Հայաստանի համար տարբեր բաներ ասարկում, այ օրինակ այդ ավտոբուսների թեմա, ավտոկանգառների Երևանի, ընդհանուր Երևանի երթևեկության, դիզայնը, կանգառները, բանը, բոլորը դիզայնն արել, ուրեմն մեծ պրոյեկտ է, ես դա տեսել եմ մի հատ հիանալի բան, եվրո ստանդարտներով, այնտեղ Հոլանդիայի համարյա ստիլի եմ որ ասում հոլանդական բաները սենց այդ ձևով են արվում ու դա նա նույնպես ներկայացրել է պատկան մարմիներին ինչ որ մարդկանց ուղարկելա դեռ ցավոք սրտի ոչ մի լուրջ արձագանք չկա բայց առանջա խրախուսում եմ որ արա այդպիսի բաներ ուղարկի եւ եմ որ ասում 10 հատ բանից եթե մեկն էլ ընդունվի եւ կարողանան դա Հայաստանում անել մեծ օգնություն է սա Հայաստանին քեզ շատ շնորհակալություն Եմ շնորհակալ եմ։ Մի անգամ երևի հնարավոր է ես առանձին ինքս ինչ-որ եթերանման բան կազմակերպեմ, պատմեմ այդ հայեցակարգերի մասին եւ խնդրեմ տեղադրեցան եջում, այսինքն ոչ թե ուղիղ եթերանենք միասին, այլ ես ինքս եթերանեմ, եւ որ կարողանամ կիսվել իմ աշխատանքերվելի էկրանը։ Պայմանավորվենք, Արեն ջան, կպայմանավորվենք։ Քեզ շնորհակալություն Աստվածքու հետ, որ Աստված քեզ օգնի եւ քեզ եւ քո գործունեությունը միշտ հանդիպում։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ բոլորիդ, Էդվիջան նորից քեզ անշապ շնորհակալություն։ Հուսամ դուք էլ ցանկանաք գնել, մեզ լավություն արած կնեք շատ մեծ։ Ինչ ասեմ, հաջողություն, բարի երեկո ձեզ։ Հաջողություն, հաջողություն։ Մի Վարքյան Ժորժան, սա Արեն Նագուլյանն է, Հոլանդիայի Խրոնիկեր նահանգից, որտեղ նա փորձում է Հայաստանի համար ինչ-որ բան անել եւ իր երկիր կազմակերպության համար ստեղծել է այս օրացույցը, սա այս պատին կախած 2023 թվականը, նրանք ովքեր ցանկանում են օրացույցը ձեռք բերեն եւ նույնիսկ ցանկանում են օգնել իր երկիր կազմակերպությանը, կարող է կապնվել Արեն Նագուլյանի հետ։ Ուրեմն Ժորժան, սա թե եթերի առաջին մասն էր, ասենք եթերի երկրորդ մասին։ Այսօր ես չեմ խոսալու Արցախի մասին, մեծ հաշվով կոնկրետ Հայաստանի մասին էլ չեմ խոսալու, այստեղ շատ մի կարևոր երևույթ կա, որի մասին չգիտես թե ինչի չի խոսվում ընդհանրապես ոչ միտեղ, բայց երկու օր առաջ աշխարհայաց փոխվեց մոլորակի եւ համայն մարդկության կանգնած տեղը փոխվեց հիմա անցանք հաջորդ փուլ եւ սա
The Great Reset-ն, որի մասին շատերը տարբեր կարծիք ունեն, բայց սա իսկապես այդ մեծ փոփոխությունն է, որը տեղի է արդեն ունեցել, սկիզբն է դրվել, որի մասին նույնիսկ Նիկոլ Անկոտրելին բազմիցս խոսացել է, միշտ ասում է աշխարհայացք է փոխվել, աշխարհայացք է փոխվել։ Հիմա ես այսօր որոշեցի, որպեսզի բացատրեմ, թե դա կոնկրետ ինչի մասին է խոսքը, ավելի կոնկրետ ասնեմ։ Եվ բոլոր նրանք, ովքեր այս թեմայի մասին չեն լսել, կարող են ինչ-որ մի հատ ավելի շատ բարդ լինի, որովհետև ինչ-որ քիմիական տարերի մասին եմ խոսալու, կփորձեմ շատ հասարակ ձևով մատուցեմ, ես իսկապես ինքս քիմիկոս չեմ, բայց շատ հետաքրքրված եմ էներգիայով, երկար տարիներ զբաղվել եմ էներգիայի ոնց են ասում, գիտությամբ, սենց ասեմ, և սա այս փոփոխությունները իմ համար շատ կարևոր է, և ես հասկանում եմ սա, որ աշխարհի համար շատ կարևոր։ Ուրեմն, Ժորժ ջան, տեսեք, գոյություն ունի էներգիա, դա մենք շոշափում ենք, զգում ենք ամենահեշտ ձևը, դա էներգիան է, որը տաքություն է տալիս, դա մեր համար էներգիա է։ Ու դա երևի ամենապրիմիտիվ էներգիան է, որը մենք տեսնում ենք, զգում ենք, շոշափում ենք, եւ կրակը վառում է, հասկանում ենք, տաքություն է, ձեռ ենք տալի վառում է, այն ոչ շատ հստակ հասկանում ենք, բայց էներգիայի շատ տարբեր տեսակներ կա, ֆորմն է էներգիայի փոխած, որը մենք դեռ չենք ընկալում, չենք հասկանում, բայց գիտենք, օրինակ, որ կա ինչ-որ բաներ, բայց չենք տեսնում, չենք շոշափում։ Այդ տաքությունը ամենապրիմիտիվ էներգիաներից մեկն է, և մեր դարի և անցած դարի պատերազմները, բոլոր պատերազմները, մեծ պատերազմները կայացել է էներգիայի պատճառով, վերջին հաշվով էներգիայի, որովհետև պատերազմներ կարող են լինեն ոսկու համար, ջրի համար, չգիտեմ ինչի համար, բայց վերջին հաշվով էներգիան է, որը նրանք դրանցով ստանալու էին, և երբ որ կա էներգիա, որի համար կռիվ են անում, կան նաև էներգակիրներ, նրանք, ովքեր էներգիան ստեղծում են, նրանք, որ էներգիան տեղափոխում են, ինչ-որ մի տեղ վաճառում են, և նրանք, ովքեր օգտագործում են ռեզուլտատը, էներգիան կամ դրանից ստեղծվածը։ Ուրեմն մոլորակի վրա 1800-ականներից հետո ստեղծվում է մի հատ սիստեմ, որտեղ աշխարհի ասիշները նրանք են, ովքեր կառավարում են էներգիայի ներք ու դուրս գալը, երկրներ, կոնտինենտներ և այլն և այլն։ Երկրները կարող ենք մենք բաժանենք երեք մասի։ Մի մասը, որտեղ էներգիա, երբ որ ասում եմ, խոսում գնում է գազի, նավթի մասի հիմնականում։ Երկրներ, ամենապրիմիտիվ վիճակը, որտեղ էներգիան արտահանվում է, երկրներ, որտեղ այդ էներգիան, այդ արտահանողը ապրանք է սարքում, այդ էներգիայով կամ ինչ-որ նյութ է սարքում, և երկրներ, ամենազարգացած, որոնք դա օգտագործում են։ Երբ որ մենք խոսում ենք էներգիայի մասին, ավելի լայն կարելի է դառնալ, ոչ թե գազ և նավթ, այլ բոլոր այն մասերը, որոնցով կարելի է ինչ-որ բան սարքել, այո, օրինակ պղինձ, ոսկի, չգիտեմ, այնտեղ ամեն ինչ ինչ-որ բնությունից դուրս է գալիս, վերջում դա էներգիա է ստեղծում, իհարկե դա կարելի է դիտարկել որպես էներգիա։ Ուրեմն Հայաստանը երկար տարիներ Սերժիկի Քոչի Լևոնի ժամանակ համարվել է ամենացածր մակարդակի երկիր, ամենայն հարգանքով եմ ասում, ոչ մի վատ բան չկա, ուղղակի Հայաստանից հումքը, այդ էներգիան հումքը տարել, ոչ մի բան չի սարքել, սարը կտրել են, տարել են, օրինակ, հասարակ օրինակն եմ ասում։ Հիմա Փաշինյանը փորձում է Քերոբյանի հետ, միշտ դրա մասին խոսում են, փորձում է այդ երկրորդ մակարդակին բարձրանա, այլ ոչ թե այդտեղ հումքը կտրեն տանեն, այլ իրանք սարքեն, իրանք ասում են, արտահանենք, այնտեղ ինչ-որ բաներ սարքենք, բիզնես, դուրս, ներսեթի, արդեն երկրորդ մակարդակի։
Ես երրորդ մակարդակը ամենաբարձրը համարում եմ ամերիկան, եվրոպան, որտեղ մարդիկ, ասում եմ, լիքը փող կա, իրանց մենակ պետք է վերջի product-ը, ապրանքը առնում է։ Այնակ Չինաստանը երրորդ մակարդակի վրա է։ Չինաստանը Աֆրիկան թալանում է, էներգիա տանում է Չինաստան, սարքում են ու հիմնական իրանցից առնողը դա Եվրոպան, Ամերիկան է։ Ես էլ տունը նստած, ասես ինտերնետը բացվում, ասում եմ, էսի դուրս գալիս, այն ինչի գալի, խփում եմ, զակազը տալիս եմ, գալիս եմ։ Ես ոչ գիտեմ այդ էներգիան որտեղից են բերել, հումքը որտեղից են բերել, ես չգիտեմ ով է դա սարքել։ Ինձ հետաքրքիր է, որ ես էլ նստած եմ, դրան հասնեմ, ինձ ես վերցնեմ օգտագործեմ, քոշի կլինի, շոր կլինի, ուտելիք կլինի, կապչում։ Ուրեմն պատերազմները դրա մեջ են, թե ով որտեղն է գրավելու, բոլորը ուզում են բարձրագույն տեղը գրավել, այսինքն օգտագործող դա։ Չինաստանը այն ամենացածր մակարդակից տարիներ առաջ, որտեղ հանում էին Չինաստանից, փակ համակարգ էր, վատ ծիր, գնաց հասավ երկրորդ համակարգ։ Հիմա նա պայքար է տանում, որպեսզի բարձրացնի երրորդ համակարգ, բայց շատ դժվար է դա, որովհետև միլիարդ 400 միլիոն բնակչություն ունեցողը եւ դրանց վերև անելը շատ դժվար է։ Շատ ավելի դժվար է, քան թե 3 միլիոն անոց բնակչությանը վերև անելը, որը Հայաստանի դեպքում մենք հիմա դա տեսնում ենք, արդեն երկրորդ մակարդակի վրա է գալիս Հայաստանը։ Բայց այստեղ մի հատ պրոբլեմ կա, Ժորժ ջան, տեսեք, երկար տարիներ այդ համակարգը աշխատել է։ Հումք տրամադրող երկրներ, պրիմիտիվ հումքը տանող սարքող այնտեղ փող ստեղծող ապրանք ստեղծող ապրանք երկրներ եւ երկրներ, որոնք օգտագործում են դա մեծ մասշտաբով։ Այստեղ փոփոխություն է տեղի ունենում, որտեղ պրիմիտիվ երկրները, որոնք զբաղվում էին այդ հումքի սարը կտրեն տանը, այն չգիտեմ, նավթ, գազ, դա ոչնչանում է։ Դրա սկիզբը դրվել երկու առաջ։ Այսինքն դա առնում է երկու կողմանի երեք սֆերան աղքատ միջին հարուստ, դառնում է միջին եւ հարուստ։ Աղքատը չկա։ Աղքատությունը բարձանում է ուրիշ մակարդակի վրա։ Ու թե դա ոնց արվում, դա էլ բացատրեմ, դա ամենակարևորն է։ Ուրեմն Ժորժ ջան, միջ օրս գիտության մեջ, եթե դու ունեիր էներգիա, եթե էներգիան 100% էր, իսկ եթե դու օգտագործում ես այդ էներգիան, ասենք գազ, ասենք գազ ունես ինչ որ չափի, օգտագործում ես ինչ որ բան սարքես, այդ գազը վերջանում է եւ դու սարքում ես ապրանքը։ Եվ այդ գազը, որ դու ունես, ասենք 1 կուբ, դու չես կարող այդ 1 կուբ գազը ինչ որ մի հրաշքով սարքես 1.5 կուբ գազ։ Այդ տեխնոլոգիան չենք ունեցել։ Ու հենց ստեղ է փոփոխությունը, հոսանքի առումով նույնը, եթե ես 1 կիլովատ հոսանք ունեմ, ես միայն կարամ իրան օգտագործեմ, ես 1-ը չեմ կարա 2 կիլովատ սարքեմ, ինչ որ միտեղից ինչ որ բան պետք է ներարկեմ, որ սարքեմ։ Ատոմային էներգիայի մեջ մի հատ ուրիշ դինամիկա է, նա 0-ից սարքում են այդ տարից, բայց շատ վտանգավոր եւ այլն եւ այլն, բայց հիմա մի հատ փոփոխություն տեղի ունեցա, որը Ամերիկան 2 օր առաջ հայտարարեց։ Ես սպասում եմ այդ հայտարարությանը։ Հայտարարության մեջ շատ ավելի մեծ բաներ կային, քան ես սպասում էի։ Ուրեմն գիտնականները տեխնոլոգիա են ստեղծել, որտեղ 100% էներգիան կարողանում են ստանան 150% էներգիա։ Օրինակ, բերեմ կոնկրետ, եթե արևային մարտկոց ունենք եւ մենք ստանում ենք էներգիա, ասենք ունենք 1 կիլովատ էներգիա, հատուկ տեխնոլոգիա են սարքել, այդ 1 կիլովատը գնում է այդ տեխնոլոգիայի մեջ, միացնում են, ասենք ասեմ կաբելը հոսանքը գնում է, մյուս կողմից 1.5 կիլովատ դուրս է գալիս։ Ու այդ տեխնոլոգիան տանում է նրան, որ այդ գազ, նավթ, այդ պրիմիտիվ բաները բոլոր արդեն ոչ մի բանի պետք չի, որովհետև մարդ արարածը ոչնչից, դա այդքան էլ ոչինչ չի, բայց հիմա կբացատրեմ ինչ, բայց ոչնչից ստեղծում է էներգիա։ Ուրեմն այդ ապարատը, որի մեջ հոսանքը մտնում է, էներգիան մտնում է, ավելի մեծ դուրս է գալիս այդ ապարատի մեջ,
ամնա ուժեղ գործոն մասը, որը բաղադրիչն է ամենակարևոր, դա քիմիական տարա, դա քիմիական մետաղ է, ասենց ասեմ, վոլֆրամ անունով. Վոլֆրամի հետ աշխատանքները սկսվել են երկրորդ համաշխարհայինից հետո. 70 տարի հետո մարդ Արարածը կարողացել է այդ տարը այնպես օգտագործի, որտեղ fusion-ը հայերեն բառը չգիտեմ, fusion-ը տեղի ունենում եւ այդ ասենք այդ ատոմների բանի փոկելուց միացնելուց ստեղծում է էներգիա։ Ներես մուծում ինչ որ չափի էներգիա ստանում ես 1.5 անգամ ավել, դա հիմա սկզբնական ադերդա։ Ես սպասում էի 1.2, բայց հայտարարեցին, որ 1.5-ը արդեն ուժի մեջ է եւ դա կշատանա, որտեղ տեխնոլոգիան զարգանում է։ Եվ կգա մի ժամանակ, որ 1 կիլովատ կտեղադրեն, 2 կիլովատ կստանան։ Այսինքն որ ասում է օդը ձրի, ջուրը ձրի, հոսանքը ձրի։ Ստեղ աշխարհակարգը ուրեմն փոխվում է։ Թե ինչի են նրանք հիմա դա ներկայացնում, շատ պարզ է, սա շախմատն է Ամերիկայի կողմից Ռուսաստանի դեմ, սա ուղղակի արդեն էլ հարցականի տակ ոչ մի բան չի դնում, Ռուսաստանը կջախջախվի։ Կջախջախվեն բոլոր ինչ որ չափով նավթ և գազ արտահանող երկրները։ Երևի բացի Պարսկաստանից, սա էլ մի հատ ուրիշ հարց է, ուրիշ անգամ սրա մասին կխոսա, այն երկրները առաջընթաց կունենան, ովքեր ունեն մետաղային և կարևոր մանավանդ վոլֆրամի պահեսներ, իսկ այդ պահեսները լինում են սարերի մեջ։ Ուրեմն բերեք հիմա 3 անգամ ձեզ ասած որ լանգացին դրիկերար 3 անգամ հնարավորություն տամ որ ասեք թե որտեղ կա շատ վոլֆրամ այդ մետալը, բայց միչեւ ձեր ասելը ես ինքս ասեմ, ուրեմն աշխարհի ամենամեծ պահեսները վոլֆրամի դա Չինաստանում է, մոտավորապես 60%-ն է այնտեղ, մեծ պահեսներից կա Ամերիկա ու տարբեր տեղեր, բան ինչ որ փոքր չափով, բայց Հայաստանի համար ահռելի կա վոլֆրամ Սյունիք, այսինքն ապագան նույնպես էներգիայի առումով Հայաստանում շատ պայծառ է եւ շատ լավ է լինելու Սյունիքը, երբ որ ես ասում եմ Սյունիք, իհարկե Սյունիքի մասին է խոսքը, բայց այն մոտակայքում էր այն Արցախի, Ջեբրայիլ, բան այդ կողմերը ինչ որ շարժումներ կարող է լինի, եւ մի մոռացեք, որ Ադրբեջանը, որը նավթից ու գազից շատ ուժեղ կախում ունի, հասկանում է դա, որ ապագան լրացե չի, եւ փորձելու է ջուր եւ վոլֆրամ եւ ուրիշ մետաղների պահեսներ գտնել, եթե իրանք չունեն, փորձելու են հայերից գողանան եւ խմել։ Ռուսի առումով նույն բանն է, ռուսը ջարդախման եզրին է եւ սա արդեն չի կարող ուրիշ ձեւ լինի, եւ փորձում է ռուսը իր շանսերը տարբեր տեղեր դնի, որ ասում է first fright եկանսը հոլանդացին, որ կազինո ես գնում, ասում է մի տեղ մի դիր, տարբեր տեղեր դիր, փոքր-փոքր, որ շանսը ավելի մեծանա։ Ուրեմն 3 մակարդակի աշխարհը, որը մենք ունեինք 200 տարի մոտավորապես, դա փոխվում է, կդառնա 2 մակարդակի, սարքողներ եւ օգտագործողներ։ Իսկ այդ փոխանցումը վոլֆրամի կամ ինչ-որ բանի շատ փոքր մասշտաբով է շատ ավելի լինելու, որովհետև մի փոքրիկ մասով վոլֆրամի կարելի է 1 տուն 100 տարի ջերուցել եւ հոսանքով ապահովել, ասենց ասեմ։ Սա մի փոփոխություն է, որը մարդիկ չեն տեսնում, չեն էլ զգա, որովհետև սա մի անգամից մի օրում չի արվում, բայց սկիզբը դրված է։ Մի քանի տարի հետո մենք մանավանդ այն երկրներ, ովքեր գազից, նավթից են կախված, Ռուսաստան, Քոչվորստան, չգիտեմ, այնտեղ Սաուդի Արաբիա եւ այլն եւ այլն, շատ ուժեղ եւ մեծ խնդրեմ են ունենալու։ Այդ բարիքը, նավթը եւ գազը, որը տարիներ եղել է էկոնոմիայի ջեր մեծամասնության երաշխիքը, միաժամանակ եղել է մեծ մի հատ չարիք, որովհետև այդ երկրները, գազով, նավթով երկրները, փող ունեցել են
հանգիստ նստել են ոչ մի բան չեն անել, ոչ մի ինվեստիցիա չեն արել իրենց էկոնոմիայի մեջ, իրենց արտոնաբերության մեջ, այո, Ռուսաստանը օրինակ է, Եվրոպան սա հանեց կամպանիաները, Ռուսաստանը լրիվ օրինակ է, թուղթ չունեն սպիտակ, աշխարհի ամենամեծ անտառներ ունեն, բայց թուղթ չունեն սպիտակ, ու սա բոլոր այն երկրների ապագանը, ովքեր կախում ունեն գազից եւ նավթից։ Այս առումով մենք մեր բախտը բերում ենք, որտեղ փոչվորները առանց գազի եւ նավթի կսատկեն հազար ներողություն, բախտները բերելա, բայց միաժամանակ բախտները չի բերել, որտեղ ապագան շատ դժգույն է նրանց համար։ Նույն բանը վերաբերվում է Թուրքիային, որտեղ Թուրքիան որպես աշխարհական շատ հարմար տեղ ունենալով հանդերձ էներգակիրների առումով եւ շարժումով ումքի բանի շատ մեծ շահեր ունեցել եւ շատ ամրոցը շատ փող են կարողացել աշխատել եւ դա էլ քչանա Թուրքիայի տեղը այնտեղ որ նա կա արդեն էներգակիրների առումով չի լինի այդքան կարեւոր այսինքն Թուրքիայի թուլացումը նույնպես արդեն երևում է Սա իհարկե մի փոքր էլ կախված է ռազմա, աշխարհակաղակական շարժումներից, ինչպիսի կլինի Ամերիկայի քայլերը, Ամերիկան մոտ ժամանակներում չի թուլանա այս էներգիայի նոր դուռը, որը նա բացում է, սա միտումնավոր է նա բացում։ Ամերիկան կարող է 10 տարի առաջ հայտնել, որ նրանք ասենք 10%, 20% Wolfram-ից կարողանում են 100%-ից 120%-ն չեն արել, սпасել են միջև հիմա։ Այսինքն այդ ժամանակը, որ նրանք ներարկեցին եւ հայտարարեցին, դա պատահականություն չէր։ Խնարը կլապ ասած հոլանդացին վերջին հարվածներին եւ սրանով նրանք հարցը փակել են արդեն։ Էմորասմա խոսը, որ սատկում այլ խրխրոցը ոչ մեկի պետք չի։ Հիմա ինչ կկատարվի, չի կատարվի Ռուսաստանը այնտեղ քոչվոր ստամբան այդ նավթի գազի առումով արդեն հետաքրքիր չի ժամանակի հարցը հանչելու են բոլորը դրանք։ Ժողովի թեման իհարկե շատ հեշտ թեմա չի եւ բոլորի համար չի որ սենց անկալելի կարողա լինի, բայց ես փորձեցի, որ ասում եմ, հասարակ ձևով եւ իմ հոլանդա հայկական հայերենով փորձեցի դա բացատրեմ։ Իմացեք մեկ բան, որ աշխարհայացին իսկապես փոխվեց։ Փոխվելա, սկիզբը դրվելա ու մենք դրա հետևանքը տեսնում ենք։ Ստեղ մի հատ փոքր զգուշացում։ Երկու անգամ մեր այս վերջի պատմության մեջ, այդ երեք երկրների պատմության մեջ, երբ որ մեծ փոփոխություն է եկել, ինդուստրիալ փոփոխություն եւ զենքի, այդ բոլոր էլ էներգիայի հետ է կապված, տարբեր երկրներում, որտեղ այնտեղ Իրաքում, բանում, երբ որ նավթը սկսեցին տարբեր տեղեր տեղափոխել, երկու անգամ է մեծ մասշտաբով դա եղել, երկու անգամ էլ մենք ստացել ենք համաշխարհային պատերազմ։ Առաջին համաշխարհայինը նույն պատճառով է եղել, երկրորդ համաշխարհային նույն պատճառով է եղել։ Եվ հիմա երրորդ անգամ աշխարհակարգը փոխվում, ես հուսամ, որ մեծ պատերազմ չի լինի, բայց պատմությունը մեզ ուրիշ բաներ է պատմում, ուրիշ բաներ է ցուցադրում, կապրենք, կտեսնենք։ Հայաստանը մի փոքր երկիր է, դա շատ վատ է, որ փոքր է, ծովը չունի, կապ ծովի հետ չունի եւ այլն, բայց մյուս կողմից շատ լավ է, որ փոքր է, ասում եմ, բախտներս վերելա, որովհետեւ փոքր երկիրը կարելի ավելի շուտ բարձրացնել վերև։ Ինչ որ չունենք, չունենք, ինչ որ ունենք, պետք է սիրենք, հարգենք եւ պահպանենք։ Արցախում ինչ որ լինում է, այդքան ես իմ սիրտը ցավում է, երբ Արցախում գազ են կտրում, իմ սիրտը ցավում է, երբ ճանապարհ են փակում, բայց մի մոռացեք, որ դա միտումնավոր է արվում եւ այդ ամեն ինչը արվում է, որպեսզի Հայաստանից ստանան ինչ որ մի բան։ Հայաստանը մերժում է։ Միութենական երկիր, Հայաստանը մերժելա։ Միջանց, Հայաստանը մերժելա։ Երբ որ ասում եմ Հայաստան, ի նկատի ունեմ Նիկոլ Անկոտրելին։ Նիկոլ Անկոտրելին մերժելա եւ միջանց եւ միութենական երկիրը։ Մնում է կանգնենք Նիկոլ Անկոտրելի եւ Հայաստանի ղեկավարության կողքին, որովհետեւ Ժորժիա անկախությունը պահելա պետք եւ միջանց գաղափարը ջնջ
ջելապետ, Սյունիքը պահելապետ, Մեղրին պահելապետ։ Ցանկացած կոչ, լինի Հայաստանից, լինի Արցախից, որ լինի Սփյուռքից, որ դուր հանգիստ ապրենք, դա դավաճանությունն է։ Երբ որ Արցախը փակում են, ինչ որ միտեղ գնում են պալատկա են խփում, արի ուտես, Երևանում էլ են գալի ինչ որ մարդիկ պալատկա խփում։ Համայն աշխարհը Եվրոպայից բռնած, համայն աշխարհը, ասում է Ադրբեջանը ագրեսոր է, Ադրբեջանն է մեղավոր, արի ուտես Երևանում ինչ որ երևույթներ փողոց են հելը, ասում են չէ, Նիկոլն է մեղավոր, համայն աշխարհը ասում է Իխլամն է մեղավոր, ինչ որ ռոբասերժականներ հելը ասում են չէ, Նիկոլն է մեղավոր, այ դրանց տերերը այս աշխարհը հայացի փոփոխության ստրեսի տակ դրանց դրդում են, որ պետքի քայլեր անեն։ Հանգիստ նստեք տեղներ, Չոր ջան, ամեն ինչ նորմալ է, մի տրվեք սադրանքների, Հայաստանի ապագան պայծառը, քոչորները իրենց քայլերը անելու են, մեր մեծ ոխերին ընկել իրա քայլերն անելու, բայց մինչ այն ժամանակ, որ մենք սատարենք մեր պատկան մարմիններին եւ կանգնացենք Նիկոլ Անկոտրելու կողքին, ամեն ինչ լինելու է հայամետ, հայանպաստ եւ այո, լինելու են դժվար ժամանակներ, նույնիսկ կարող է պատերազմ լինի, բայց այդ որտեղ պատերազմ չի լինի, այդ որտեղ են մարդիկ ծառերի վրայից գումարներ հավաքում ու հանգիստ ապրում, չկա տենց բան, կադրերը տեղադրել են Չինաստանն ու Հնդկաստանը, հիմա իրար մորթում են սահմանին ծեծել, կրակել, սպանել, այդ որտեղ չկա պրոբլեմներ, կարևորը այն է, որ պետք է կանգնում, կանգում մնանք շուրջը, միասին եւ մեր պատկան մարմինների կողքին։ Ես բոլորից շատ-շատ սիրում եւ հավատում եմ։ Ինձ հազար անգամ կներեք, որ այսօր ձեր գրառումները չկարդացի, ժամանակ չկա, չներեք ժամանակս, ես գալացող գալող քանի օրվա մեջ նույնիսկ եթեր կանեմ եւ անպայման կշրթենք այսպես իրար հետ, թող որ Սուրբ Հոգին ձեզ առաջնորդի, թող որ ձեր մոտ լինի, ձեր ընտանիքի մեջ լինի եւ մնացեք առողջ եւ առողջամիտ, շնորհակալություն, սիրում հարգում եմ ձեզ, մնացեք բարով։